Արսեն Սաֆարյանը հայկական շոուբիզնեսի ամենասիրված ու դրական արտիստներից մեկն է։ Երկիչ օրերս հյուրընկալվել էր Արայիկ Համբարձումյանի խոստովանություն հաղորդմանը, որի ընթացքում Արսեն Սաֆարյանն անդրադարձել էր մի շարք հարցերի։ Սթարնյուզը հետևել է, է զրույցին ու առանձնացրել կարևոր ու հետաքրքիր հարցոպատասխանները։ Երկիչը նախ պատմեց իր արմատների եւ ընտանիքի մասին։ Նա նշեց հետեւյալը. Ես ծնվել եմ Արցախում, ծմակահող գյուղում։ Հայրэс մանկավարժ է, հայրэс մի քանի մասնագիտություն է ունեցել։ Վաղ մանկությունս անցել է Արցախում, հետո ընտանիքից որոշмам 80-81 թվականներին տեղափոխվել են հ러스դան քաղաք։ Մորս դերն այս որոշման մեջ շատ է եղել։ Նա չի ուզել, որ մենք մնանք գյուղում։ Նա ցանկանում էր, որ իր զավակներին քրթության տա։ Իսկ Երևան եկա արդեն որպես սուսանող։ Այն ժամանակ մտքովս անգամ չէր անցնում, որ կարող է ես ունենալ այտուն այնել առանձնատուն դա մեծ ճոխություն ու շքեղություն է ինձ համար ուսանող մի տղա ում բախտը բերում է եւ նա սկսում է ուսանել Երկի պետական թատրոնում ես համարում եմ որ այն ամենն ինչ ես այսօր կարողանում եմ անել եւ անում եմ դա սովորել եմ Երկի թատրոնում հետա քրքիր մի բան ասեմ ես ու եղբայրս արթուրը որպես որդի մտածում էինք որ լավ բան ենք անում մեր ծնողների համար տուն կառուցելով Սակայն նրանք հետո փոշմանեցին, որովհետև հrazdan քաղաքում իրենց տարիներն էին։ Պետք չէր կտրել նրանց այդտեղից ու Երևան տեղափոխել։ Անկեղծացել էր Երկիչը։ Հաղորդման ընթացքում Արսենը խոսել էր նաև կնոջի ճանոթության եւ իրենց մեծ սիրո մասին։ Ճանոթացել ենք Երկի պետական թատրոնում։ Սաթիկը Քրիստինե Պապելյանի մոտ ընկերուհին էր։ Ես չէի ասի, թե դա սեր էր առաջին հայացքից։ Բայց ես երբ նրան առաջին անգամ տեսա, ոնց որ խավարի մեջ մի, մի հատ լուսավոր կետ տեսնեի, ու ես չէի կարողանում առանձնացնել, թե նրա մեջ ի՞նչն է ավելի շատ ինձ դուր գալիս։ Ես հասկանում եմ, որ նա ամբողջապես ինձ դուր է գալիս։ Ու ինձ անից անգամ երբ տեսնում է իրեն, մոտ էի գնում։ Մագնիսը ոնց կարա ձգքի։ Այ այդպես գնում էի։ Նույնիսկ աներեսիպես Իմ սիրո խոստովանությունը նույնիսկ ապշեցրել է Սաթիկին, բայց նաև մտածելու տեղիք է տվել։ Ես իրեն ասացի. «Գիտես, դու ինքդ շատ ես դուր գալիս, ու ես տեսնում եմ մեր երեխաներին։ Ես չգիտեմ, ո՞նց է եկել մտքիս այսպես բան։ Պատկերացնում ես, չէ՞, իսկ ինքը 19 տարեկան էր։ Բայց ես ազնիվ էի իր հետ ու տեսնում էի մեզ ու մեր երեխաներին։ Անկեղծացալ էր Արսեն Սաֆարյանը։» Հետո արդեն հաղորդման մասնակից դարձավ նաև Արսենի Վորթին, Արթուրը։ Երկչի Վորթին անկեղծ մանրամասներ պատմեց իրենց ընտանիքից եւ սովորություններից։ Ես հաճախ եմ հայրիկի հետ խորթակցում, քանի որ շատ եմ սիրում իր խորուրդները, ու միշտ ինչ որ բան անելուց հարցնում եմ իրեն։ Գիտեմ, որ շատ բաներ իրեն դուր չի գալու, բայց հարցնում եմ։ Շատ բաների վրա էլ ճղայնանում է, բայց դա նորմալ է։ Եթե papային կամ մամային ճղայնացնում եմ, ներըղություն չեմ խնդրում։ Բայց որ պապային բարգացնում եմ, մեր տան այգին եմ ջրում, իսկ մամայի դեպքում խանութ եմ գնում։ Անկեղծացածավ երկճի ворթին, իսկ Արսենը հավելեց հետեվյալը, որ ворթու անունը դրվել է ի պատիվ իր եղբոր։ Այդ հարցում որոշումս ելել է ավանդական, բայց միայնակ չեմ կայացրել որոշումս։ Սա թիկնել է շատ սիրում Արթուրին, իր տեխրոջը, եւ քանի որ Արթուր անունը իմ քարտիկով, շատ գեղեցիկ անուն է դե տնից էլ ավակ եղբորս անունն էր այդպես դրեցինք արսենը նաև նշեց որ ворթին լավ երաժիշտ կդառնա իհարկե երկելույա ես հիմա ուզում եմ որ ամրապնդի կլասիկ գիտարի դասերը որը որ հիմքն է իսկ հետո master class-եր կանցնի լավագույն գիտարիստների մոտ հետո vocal դպրոց եւ կարծում եմ որ ինքնն էլ ավելի մեծ հաջողությունների կհասնի քան ես անգեղծացել էր արսեն սաֆարյանը Հավելենք նաև, որ Արսեն Սաֆարյանը որոշ ժամանակ առաջել Ամալիա Հովանիսյանի լուքքնթվեյս հաղորդման հյուրներ, որի ընթացքում հաղորդավարուհին նշեց, որ վերջին շրջանը Արսենի համար բավական ծանր է եղել, ոչ միայն երկրի իրավիճակով պայմանավորված, այլ նաև հենց Արսենի առողջական խնդիրներով։ Արսենը 3 բարձվիրահատություն է ունեցել։ Հիմա էլ երբեմն ունենում է ցեռնափայտի քարիկ։ Այս մասին Արսենը նշեց հետևյալ Երբինչ որ մի բան քեզ հետ չի լինում, դու չես կարող ավելի լիարժեք պատկերացնել դրա դժվարությունը։ Ես միշտ ինձ ուժեղ մարտ եմ համարել եւ ոնց որ չեմ sıղալվել։ Դիմացա կար ժամանակ նույնիսկ անմարտկային ցավեր է ունենում։ Ուղակի սկսում էս կոմպլեքսավորվել, տնից դուրս չի գալիս, նույնիսկ երբ ի վիճակի է։ Միշտ չեմ սիրել մարտու խղճոթայածքը դեպի ինձ։ Դա ինձ համար վիրավորական է, թեկոս հարգանքից, սիրելուց բայց դա դուր չի գալիս ինձ։ Դժվար պահեր էր, բայց anc-ա, շնորհիվ մեր հրաշալի բժիշկների կարողացա հաղթահարել։ Այդ ընթացքում կանգնած չէի երկում։ Հավատում էի, որ լավ ալինելու։ Իհարկե, ընտանիք սերկողքիս։ Այսօր, որ տեսնում եմ, ո՞նց եմ քայլում, փոքր երեխաների նման ուրախանում են։ Չքայլելու խնդիր չէր։ Ուղղակի փարքածո, գիտեինք թե ինչ պետք է անենք։ Եղելապահ, որ չեմ քայլել, բայց խնդիրը լուծելուց հետո կարողացա քայլել Արսենը խնդրի մասին խոսելիս նշեց, որ իր համար շոկային է եղել իմանալ, որ նոման խնդիր ունի։ Նա նշել էր հետևյալը. միշտ մտքումս ասում էի, այնպեսի բաներով եմ անցել, սա էլ կանցնեմ։ Հոկեբանորեն բարթերեն իմաստով, որ կյանքից voraki, աշխատանքից ու ընտանիքում էլ դա ազդում, բայց ելի եմ ասում, երկու տարի տևեց եւ մենք պարկով անցանք այդ ճանապարը։ Շատ տեղերից հրաժարվել եմ երկելու։ Չեյ ու ուզում ձեռնապայտով գնալ, բայց ուրել որ գնացել եմ, ուրեմն ուզել եմ, ու պետք է։ Այլևս բուժման փող չկա։ Վերականգնողական շրջանը ասել են նոր տղայ են քես արկելու։ Էդպիսի բան կա, չէ՞, ասում են տանը մնացի, ողջված նորմալ ընտանիք, երեխաներ ունեմ։ Էդպես էլ եղավ։ Սկսեցի ավելի շատ շփվել, զրուցել նրանց հետ վաթ փุล չեր։ Ուշադրության կենտրոնում էին, բայց երբեմն նկատում էին երեխաների ստรามադրությունն էլ ընկնում էր։ Զգում էին, որ նեղվում են։ Սովոր էին ապապային շարժուն տեսնելուն։ Կնոջս էդ առանձին խոսում էին, ասում էին, ոնց պիտի լինի, բայց հիմա երբ տեսնում են ինձ, շատ են ուրախանում։ Անկեղծացալ էր Արսեն Սաֆարյանը։ Իր մեկ այլ հարցազրույցում Արսենը խոսել էր պատերազմի ու դրանից հետո ունեցած վիրավորանքի մասին նա նշել էր հետեւյալը վիրավորանք կա որ ինչու այդպես ստացվեց հազարավոր տղաներ ոդքի էին ելել ու հավատում էինք որ տերն ենք լինելու մեր հողի բայց երբ որ այդպես չստացվեց կոանznakan խնդիրը չի երևում աչքից որովհետև ինչքան տղաներ հետ չկան կիսատ պրատ եկան ես այդպես եմ նայում եւ ասում եմ փարքաստո լույսում կա եւ ես կքայլեմ գուցե սկզբում սկսում ես մի հոգու մեղադրել երկու հոգու մեղադրել բայց հետո ավելի շատ ինքդ քեզ հետ է սվիճում եւ հասկանում ես որ մենք ենք մեղավոր եղել որ այդպես է ստացվել եւ եթե մի քիչ շատ սիրեինք ոչ թե կենացով ու խոսքով այլ մեր գործողություններով եթե մի քիչ քիչ էգոիստ լինեինք գուցե մեր բանակնել ավելի մարդունակ լիներ ել ավելի պատմանված լինեինք չեմ ուզում անznavorել արսեն սաֆարյանը նույն զրույցի ընթացքում ասել էր նաեւ որ ինքը չի հավատացել որ շուշին ընկել է Նա ոչ էլ հետեվալը։ Ոնց կարar շուշին ընկներ։ Ես չէի հավատում, որովհետև երբ ես Արցախից դուրս էի գալիս, ես պարտված Արցախ չեմ թողել, ես պայքարող Արցախ եմ թողել։ Վախ կա, որ վաղը Թուրքը կարող է մտնի իմ ծննդավայր, իմ ցյուղ։ Ինչ է լինելու։ Իրար երեսի ո՞նց ենք նայելու։ Անտեր ենք թողել, մենակ ենք թողել։ Որպես գաղթօճախ ենք սկսել Արցախին նայել, ու դու անզոր ես քեզ գում այդ ամենի մեջ։ Տեր պատերազմի օրերին տեսանութեր էին տարածվում, որտեղ Երևում էր, թե ինչպես Արսեն Սաֆարյանը գիթառ նվագում եւ երգում Մարտի դաշտում։ Արսենը խոսելով այս մասին ասել էր, որ այդ պահին դեռ չէին էլ պատկերացնում, թե ինչ է սպասվում իրենց։ Նա նշել էր հետեւյալը. Սարսափելի հոտ ունի պատերազմը, զզվելի հոտ ունի։ Հետո, երբ դու քես այդ իրականության մեջ տեսնում ես, չգիտես, երկու ժամ հետո կամ վաղը ապրելու ես, թե ոչ։ Այդ ժամանակ սիրում ես ամեն ոպեն։ Ես պետք է երկեի։ Ես դրա համար էի, որ իրենց կողքին լինեի։ Դու տեսնում ես, որ քո ամեն երկը ամենտողը իրենց հոգին է մտնում ու իրենք մտահոգ են։ Ինչ-մոդ բաժանվում է երկու մասի՝ մինչև պատերազմ և պատերազմից հետո։ Ես երբեք էլ շատ նյութապաշ չեմ եղել, բայց պատերազմից հետո դա երևի կրկնապատկվեց։ Մարդկանց եմ սկսել կարևորել, մարդկանց։ Ընկերներիս Ամեն օրն եմ սկսել կարևորել։ Երկչի խոսքով, պատերազմի սկզբում շատ մեծ էր վախի զգացողությունը, քանի որ պատերազմի մեջ անփորձ ես, բայց ըստ նրա, հենց այդ փուլը հաղթահարում ես, ել ոչինչից չես վախենում։ Մտովի տեսնում ես շատ բաներ, նույնիսկ քո թաղումը։ Մտածում ես, ով կգա, ով չի գա։ Անհանգստություն ես ամենաշատ անտանի քիս, երեխաներիս համար էր։ Մտահոգվում էի, որ ինձ մի բան չլինի, ի՞նչ է լինելու իրենց հետ։ Այնուամենայնիվ, պատերազմի շրջանում քիչ չէին նաև կարծիքները, որ Սաֆարյանը պատերազմի դաշտ է գնացել ձևի եւ ֆարքի համար։ Թեմայի մասին խոսելիս երկի չնշել էր հետեւյալը. Մարտ պետք է մտków շատ բոբիկ լինի, որ մտածի, թե դու կարող ես մարտի դաշտ գնալ սելֆի լինելու համար։ Զայրույց զգացի, երբ որ դա լսեցի, անկեղծացել էր Արսեն Սաֆարյանը։ Դե իսկ Star News-ն այսքան ներառանձնացրել երկիջ Արսեն Սաֆարյանի վերջին հարցազրույցներից մտքերից ու անկեղծ պատմություններից